չկա մեկը քեզ պես Հալելույա Մենք սիրում ենք քեզ Տեր Մենք երկրպագում ենք քեզ քո սուրբ անունը Տեր մենք սիրում ենք քեզ Շնորհակալ ենք որ ուր որ երկուսը երեքը կհավաքվեն քո սուրբ անունով դու այնտեղ ես Տեր շնորհակալ ենք որ դու հոգու մեջ միաբանել ես իմ եղբայրներին ու քույրերին Լինի Բելգիայում, լինի Հոլանդիայում, լինի Գերմանիայում եւ աշխարհասփյուր հայությանը միաբանել ես Տեր Քո հոգին կարող է միաբանել ամեն տեղ ամեն հայերի, որոնք որ այսօր այս խոսքը լսում են եւ ես խնդրում եմ քեզ այն խոսքը որ դրել ես քո ծառայի սրտում խնդրում եմ այդ խոսքը թող դիպուկ լինի բոլորի համար ովքեր որ մեզ լսում են Տեր իմ Աստված որ Տեր պատուղ բերի այն խոսքը այն սերմը որ կցանվի այն խոսքը հոգու սերմը որ կցանվի իրենց կյանքի մեջ թող պատուղ բերի որը 30 որը 60 որը 100 պատիկ իմ Աստված օրհնիր իմ եղբորն ու քրոջը որ հենց հիմա ինձ դիտում է Տեր Ինձ էլ օգտագործիր Տեր քո փառքի համար Տեր պարզապես որպես քո խոսքի խողովակ որ քո խոսքը որպես ջուր հոսի այդ խողովակով եւ գնա հասնի ամեն մեկին ով որ ինչի որ կարիք ունի ստանա Տեր սպասում առաջացրու ամեն մեկի սրտի մեջ իմ եղբոր ու քրոջ որ այդ սպասումը վերածվի հավատքի ու մարդը հավատքով ստանա իր աղոթքի ու փափակների պատասխանը Տեր իմ Աստված Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառահեղ անունով Օրհնում ենք քեզ Տեր Հալելույա Փառք քեզ Տեր ամեն Սիրելի եղբայրներս ու քույրերս մենք հնարավորություն ունենք նույնիսկ այս նեղ ժամանակներում երբ որ եկեղեցիներում չկան այդ ընդհանուր հավաքույթները բայց մեր գործը չի դադարել մենք շարունակում ենք եռանդուն կերպով ծառայել ամենուրեք եղբայրներն ու քույրերը ծառայել, հրավիրել իրար, նույնիսկ հերակա կերպով, որպեսզի տեսախցիկից այն կողմ օրհնություն դառնանք իրար համար։ Հավատում եմ, որ Տերը յուրահատուկ բան ունի ամեն մեկի համար, որ հենց հիմա մեզ հետ է, հոգով, Տիրոջ զորավոր անունով։ Փառք եմ տալիս այս հնարավորության համար, այս առիթի համար, որ հնարավորություն ունեմ խոսելու իմ փառահեղ Տիրոջ խոսքը։ Հավատում եմ, որ պատղաբեր կլինի եւ օրհնություն կլինի այն մարդկանց համար, ովքեր որ դիտում են։ Հալելույա։ Յուրահատուկ խոսք կա դրված իմ մեջ սիրելի եղբայրներ ու քույրեր։ Հրաշալի խոսք, որը որ ես ինքս պատրաստելու ժամանակ օրհնվել եմ։ Գիտեք, մի հետաքրքիր հասկացողություն կա, որ կոչվում է երաշտը։ Երաշտը դա ջրի բացակայությունն է, ու երաշտի պայմաններում հողը, այն հողը, որ միշտ կարծես պատրաստ է պտուղ հանելու, իրենից ընձյուղներ հանելու, այդ ժամանակ ճաքում է, ճայթրտում է, կարծես այսպես վերածվում է մի անիմաստ ինչ-որ բանի։ Բայց կա այն հողը, որը որ կարիք ունի անձրևի, ու ինքը միշտ խմում է, անձրևից օրհնվում է եւ իրենից ընձյուղներ է հանում եւ ինքը օրհնված հող է, իսկ երաշտի հողը օրհնված չէ։ Գիտեք, այդպես էլ մարդիկ են։ Մարդկանց նայում ես, տեսնում ես, որ այդ մարդիկ հիշեցնում են երաշտը, իսկ մարդկանց նայում ես, ովքեր որ հիշեցնում են Եդեմի պարտեզը։ Ես այսօր խոսելու եմ մի թեմայով եւ ես հավատում եմ մանավանդ մեր դրսում ապրող եղբայրների ու քույրերի համար, որոնք շրջապատված են այնպիսի մարդկանցով, որոնք որ հիշեցնում են երաշտը, չոր են, նրանց խոսում ես խոսք, նրանք չեն ուզում ընդունել, կարծես թե այդպես չոր էլ եղել են։ Ես այսպես եմ վերնագրել ծարավներ։ Սիրելիներ, մենք միշտ որպես քրիստոնյաներ պետք է լինենք ծարավ Աստծո խոսքի հանդեպ։ Գիտեք, Աստծո խոսքը համեմատվում է, Աստծո խոսքը համեմատվում է ջրի հետ, իսկ մենք հողի հետ։ Բայց գիտեք, եթե մենք արամարենք ու ասենք, որ մենք չենք ուզում, մենք ամեն ինչ ունենք, ծարավ չենք, ինչպես որ շատ եվրոպացիներ ասում են, կարիք չունենք ձեր քարոզած Հիսուսին, մենք անհավատ ենք, մենք գիտության կարիք ավելի ունենք, մենք ավելի տնտեսության կարիք ունենք, մենք գեղեցկության, էսթետիկայի կարիք ավելի շատ ունենք, գիտեք, հենց նրանք ավելի շատ ունեն, հենց նրանք են իրական երաշտ հիշեցնողը չոր ու ճաքած հողերը։
Իսկ քրիստոնյաները նման են այն Եդեմի պարտեզին, այդպես պիտի լինի, եթե դու այդպես չես, դու պետք է նույնիսկ ընդունես այսօրվա խոսքը ու փոխվես, որ միշտ տաս ու միշտ քեզնից ծաղկի, քեզնից դուրս գա օրհնություն, քո մեջ մտնի օրհնություն, քեզնից դուրս գա օրհնություն, դու սնվես Աստծո ջրերով եւ Աստծո ջրերը քեզնից հոսեն, ինչպես Տերն է ասում, ձեր փորից կենթանի ջրեր պիտի բխեն։ Եկեք միտեղ բացենք Եսայա 55-րդ գլուխ առաջին խոսքից։ Ով բոլոր ծարավացներ դիմում է ծարավներին։ Ով բոլոր ծարավացներ, եկեք ջրերի մոտ։ Եվ դուք որ փող չունեք, եկեք ծախու առեք եւ կերեք։ Եկեք առեք առանց փողի, առանց վճարի, գինի եւ կաթ։ Գիտեք, Աստծո խոսքը կոչ է անում, Աստծո հոգին կոչ է անում, ասում է ծարավներ, եկեք ջրերի մոտ, ծարավներ, եկեք, հրավիրում եմ։ Աստծո խոսքը լցված է հրավերներով։ Իսկ այստեղ հրավիրվածները ծարավներն են, ովքեր որ ծարավ են, եկեք ջրերի մոտ եւ դուք որ փող չունեք, եկեք ծախու առեք, եկեք եւ կերեք, եկեք առեք առանց փողի։ Գիտեք ինչ, ամեն ինչ չի որ փողով է։ Տեր ասում է ձրի եկեք ինձ մոտ եւ խմեք այդ կենթանի ջրերի աղբյուրից։ Եվ առանց վճարի, հետո արդեն ասում է գինի եւ կաթ։ Գիտեք, Աստված այն Աստվածն է, որ ջուրը դարձնում է գինի։ Գիտեք, այն Աստվածն է, որ եթե դու ուզես ջուր, բայց դու իրականում կաթի կարիք ունենաս, ինքը քեզ ջուր կտա, որը կաթի կարող է վերածվել։ Ինչպես որ դատավորացի մեջ մի ծառա, Աստծո ծառա, ասում է, ես ծարավ եմ, բայց հանկարծ նրան տրվում է կաթ։ Աստված մեր այդպիսին է։ Գիտեք, կաթ երբ որ լսում ենք, հիշում ենք մանուկներին, որ նրանք կաթով են սնվում, որ նրանք անխարդախ կաթով իրենց մոր կաթով են սնվում եւ ապրում են, մեծանում են ու ասում են նույնիսկ այդ կաթը ուտողները, նույնիսկ հիմա այս վիրուսի ժամանակ ասում ենք, որ մեր դիմադրողականությունը պետք է բարձր լինի ու շատ անգամ բժիշկները ասում են այն երեխաները, ովքեր որ մոր կաթն են ուտում, նրանք երբեք չեն հիվանդանա, որովհետեւ նրանց դիմադրողականությունը շատ բարձր է։ Ու Տեր այստեղ այդ կաթի մասին է խոսում, ասում է, ես ձեզ կտամ ուրախությունը, գինին, ուրախության խորհուրդն ունի եւ ասում է կաթ կտամ։ Գիտեք, մենք կարող է ուրիշ սպասելիքներ ունենանք Աստծուց, բայց նա մեզ ուրիշ բան տա, որը իրական կարիքը լինի մեր։ Ուրիշ մի տեղ բացենք, միասին կարդանք Սաղմոս 42:2-ը, որ ասում է. Իմ անձը ծարավ է Աստծուն, կենթանի Աստծուն, իմ անձը ծարավ է կենթանի Աստծուն։ Երբ կգամ եւ նրա երեսի առաջին կերևամ։ Գիտեք, ծարավը ինչպես է փնտրում ջուրը, երբ որ ես զինվոր եմ եղել, բանակում ծառայելու ժամանակ մենք վազում էինք, երկար տարածք էինք կտրում ու հետո գիտեք կերակուրը այդքան կարևոր չէր մեզ համար, որքան որ ջուրը այդ շոկ ժամանակ իբրև այդ հենց երաշտի հողը, որ ջրի կարիք ունի, այդպես գալիս էինք, հարձակվում էինք ջրի վրա, նույնիսկ իրարից խլում էինք ծորակները ու հարձակվում էինք այդ աղբյուրների վրա ու ջուր էինք խմում։ Չէինք հագենում։ Գիտեք, այսպես պիտի լինի քրիստոնյան, որ ասի իմ ծարավը առ Աստված է, ես ծարավ եմ, իմ անձը ծարավ է դեպի Աստված, կենթանի Աստված։ Երբ կգամ, փափագով ասում է, երբ կգամ եւ նրա երեսի առջև կերևամ, որ ըմբոշխնեմ նրանից դուրս եկող կենթանի ջրերը։ Դուք ասես հնարավոր է, որ ինչու մենք ծարավ չլինենք, որովհետև մենք քրիստոնյա ենք, մենք հագեցած ենք։ Գիտես, Աստվածաշունչը եթե խոսում է ծարավի մասին, ապա դա մեր մեջ միշտ պետք է լինի։ Կասես ինչպես դառնանք ծարավ։ Միգուցե դու հիմա քրիստոնյա ես, որ ասում ես այդ ծարավը կոտրվել է իմ մեջ ու ընդհանրապես չկա այդ զգացումը իմ մեջ։ Սկզբում որ նոր ես ապաշխարեցի Հիսուս Քրիստոսին ընդունեցի որպես իմ Տեր ու Փրկիչ, այդ ծարավը կար, միշտ խմում էի, չէի հագենում, այսպես բարիս լավ իմաստով ագահաբար խմում էի։ Չէի հագենում, բայց հիմա այդ ծարավը չկա, կարծես չունեմ այդ ծարավի զգացումը։ Ասեմ, որ ծարավը, հոգևոր ծարավը, հենց մեր հավատացյալներից պատասխանատվության ներքո է գտնվում։ Մենք ենք մեր ծարավի պատասխանատու։ Միգուցե տարօրինակ հնչի, կասես ինչպես անեմ, որ ծարավ առաջանա իմ մեջ։ Ես ձեզ հրաշալի հայտնություն կտամ, ինչպես անես, որ ծարավ առաջանա։ Սկզբում կասեմ ֆիզիկական օրինակ, հետո դա կվերածեմ հոգևորի։ Ովքեր են, որ ծարավանում են։ Միգուցե դու ինքդ էլ շարունակես, ես 3 կետ կտամ, ովքեր որ ինչպես ծարավանան այսպես վերնագրով։ Ուրեմն, ինչ պիտի անենք, որ ծարավենք։ Մի քիչ առաջվա օրինակն էլ որ բերեցի բանակից, երբ որ ես վազում էի մյուս զինվորների հետ միասին մենք ծարավում էինք։
Կարող եմ կասել, որ դա մարզանք է։ Ովքեր որ մարզվում են, ովքեր որ մարզանքի մեջ են գտնվում, նրանք ծարավում են։ Մարզվող մարդը, միգուցե նույնիսկ տկեղ տեսարանի հանդիպենք, որ քրտնակոլոլ այսպես, մարզվում է, նրանից դուրս է գալիս այդ քրտինքը, դուրս է գալիս նրանից էներգիան և ծարավ է առաջանում նրա մեջ, որովհետև նա կորցնում է ջուր ու կարիք ունի ջրի, մարմնի մեծ մասը արդեն ջուր է։ Այսպես սիրելիներս, մարզիկը երբ որ իր մեջից էներգիան և այդ քրտինքը դուրս է անում, նա կարիք ունի ծարավի։ Հիմա ուզում եմ վերացեմ այս ֆիզիկական օրինակը հոգևորի, երբ որ դու հոգևոր մարզանք ես կատարում, երբ որ դու մարզվում ես, դու աղոթում ես, դու կարդում ես, դու ծառայում ես, ճիք ես թափում, դու հոգևոր քրտնում ես, դու կարիք ես ունենում նորից վազել առ Աստված, որտեղ ծարավել ես, վազում ես ու ասում ես նորից եմ ուզում խմեմ, որ նորից տամ։ Գիտեք, Աստվածաշունչը խոսում է նույնիսկ ջրերի շրջապտույտի մասին, որ գիտնականները հետո են հայտնագործել, բայց Աստվածաշունչը տարիներ շարունակ պնդել է դրա մասին, ասում է ջրերը պիտի դառնան այն տեղը, որտեղից որ նորից պիտի գան։ Այնպես էլ մենք կարիք ունենք ջրի։ Եթե մենք ջրազրկվենք, մեր մարմինը շատ անհանգիստ կլինի եւ կհյուծվի եւ նույնիսկ կարող է մենք ուշագնաց լինենք, երբ որ ջրազրկվենք։ Այսպիսի ջրազրկված հոգևոր մարդիկ կան, որոնք որ հավատքի կյանքի մեջ ջրազրկվել են, խոսքազրկվել են, էներգիազրկվել են, այսինքն։ Տիրոջ զորությունը նրանց ներսում պակասել է, որովհետև նրանք ծարավ չեն։ Նրանք չեն մարզվում, նրանք ճահճացել են, նրանք այսպես կուտակված ջրի են նման, որի մեջ աճել են տարբեր տեսակի բաներ եւ նրանք ճահիճ են դարձել, որտեղ գորտերն են կարող ենք ասել։ Գիտեք, գորտերը այդ պատուհասի նշան ունի, երբ որ Տերը պատժեց Եգիպտոսին, գորտերը դուրս եկան։ Ճահիճներին երբ որ մոտենում ես, տեսնում ես գորտերի կրկռոցն ես լսում։ Այսպես այդ կրկռոցները կարող ենք լսել, երբ որ տեսնում ենք ճահճացած քրիստոնյային։ Մենք կարիք ունենք ծարավի, որ մենք միշտ բորբոքենք մեր ներսում ծարավը եւ սովը նույնիսկ Աստծո խոսքի հանդեպ, որ մենք փափագենք, ինչպես որ Սաղմոս 2-ն է այստեղ ասում, իմ անձը քեզ է փափագում, ով Աստված։ Երկրորդ կետը առաջինը ուրեմն մարզանքի ժամանակ։ Միգուցե էներգիա չունես, չես ուզում միտեղ գնաս ծառայես, ասում ես հավես չունեմ, սիրտ չունեմ, գնամ ինչ որ մի բան անեմ, բայց ծարավ մարդը, որ հագեցած է Աստծո ջրերով, նա էներգիա ունի, նա սիրտ ունի, նա հավես ունի, գնա ինչ որ մի բան անի։ Երկրորդը, որ կետը ուզում եմ քեզ ասեմ, եթե մենք լավ սնունդ ուտենք, եթե մենք ուտենք, մեր մեջ կառաջանա ծարավ։ Միգուցե բժիշկներն ասում են, շատ այսպես սննդագետներ, այսպես ասած, ասում են, որ ուտելու ժամանակ խմելը ճիշտ չի, բայց ուտելուց հետո մի ժամանակ, որ անցնում է, ասում են անպայման խմեք, որ հեշտ լինի մարսելը։ Եվ մեր մեջ ծարավ է առաջանում։ Եթե մենք ուտում ենք լավ կերակուր, հոգևոր կերակուր, մեր մեջ ծարավը կգա, իսկ կերակրող ով է։ Դու ես ինքդ քեզ կերակրողը, եթե գնաս քո անձը տանես կերակրել, ուր եկեղեցիներում ուր որ կա հավաքույթ։ Բացես Աստվածաշունչը եւ սկսես կարդալ, եւ քո մեջ ծարավ կգա։ Ծարավ կառաջանա, որտեվ դու կերար, կվերածես հետո աղոթքի այդ խոսքերը կկարդաս, կասես ոնց անեմ, որ այս խոսքերը իմ կյանքում իրականանան, կսկսես աղոթել ու դու կմոտենաս Աստծուն ինքնըստինքյան, ու քո մեջ այդ ծարավը կգա, ջրերը կգան, կողողեն քո կյանքը, ու դու ճահիճը կմոռանաս, դու կվերածվես այդ չոր անապատային տարածքից դեպի ծաղկած այգի։ Երրորդ կետը, որ շատ կարևոր է մանավանդ ձեզ համար սիրելի այն հայրենակիցները, ովքեր որ ապրում են այնպիսի երկրներում, ինչպիսին Եվրոպան է։ Գիտեք ինչ, առաջարկվում են տարբեր տեսակ հեղուկներ, տարբեր տեսակ ջրեր։ Երբ է որ մենք ծարավ դադարում ենք լինելուց, երբ որ խմում ենք ուրիշ հեղուկներ։ Երբ որ մեզ հրամցնում է աշխարհը ուրիշ տեսակի հեղուկ ու մենք խմում ենք, հետո ասում ենք, գիտես, հոգևոր այս ջուրը կխմես, կասին չէ, մենք ծարավ չենք, որովհետև ուրիշ բաներ ենք խմել։ Այն ժամանակ է հավատացյալը դադարում ծարավ լինելուց, երբ որ խմում է ուրիշ աղբյուրներից, աշխարհի տված աղբյուրներից։ Այդ ժամանակ մենք չենք օրհնվում։ Տեսնում ես կողքդ չորհնված մարդիկ, անիծյալ մարդիկ, ինչու այս վիճակի մեջ մտար, որովհետև դադարեցիր ծարավ լինելուց, որովհետև խմեցիր այն ջրերից, որոնք որ Աստծուց չէին։
որոնք որ առաջարկել էր այս աշխարհ այդ դառը լեղիա ջրերն էր առաջարկել, իսկ մենք մեր Տիրոջ ջրերի կարիքն ունենք։ Զուլալ գետերի կարիքն ունենք։ Այն գետերի, որ դուրս է գալիս Աստծո գահից։ Սաղմոս 63:1-ն ասում է, Սաղմոս 63:1 Ով Աստված, դու ես իմ Աստվածը։ Միգուցե ասես ինչ պարզ նախադասություն, ով Աստված, դու ես իմ Աստվածը։ Շատ մարդիկ իրենց կյանքով այս նախադասությունը չեն կարողանում ասեն։ Ով Աստված, գիտեմ որ դու կաս, բայց դու չես իմ Աստվածը, որովհետև ես իմ կյանքում լեցուն աստվածներ ունեմ։ Ես ամբողջանում եմ, վայելում եմ ուրիշ ջրեր։ Ես ծարավ չեմ քեզ, ով Աստված։ Ես ծարավ եմ ուրիշ աստվածների եւ նրանցից դուրս եկած չակերտավոր օրհնությունների։ Բայց Սաղմոս 2, Սաղմոս երկողը, Տիրոջը պաշտողը ասում է հետեւյալը. ով Աստված, դու ես իմ Աստվածը։ Առավոտանց քեզ եմ ման գալիս, քեզ եմ փնտրում, հոգիս ծարավ է քեզ համար։ Հոգիս ծարավ է։ Կա ֆիզիկական ծարավ, կա հոգևոր ծարավ, ես խոսում եմ հոգևոր ծարավի մասին այսօր։ Իմ սրտում վառվում էր այդ ծարավ թեման եւ մենք մեր եկեղեցով ծարավի թեման էինք բացել եւ մենք ջրից ծոն վերցրեցինք եւ ես ձեզ եմ նույնիսկ կոչ անում, որ դուք նույնպես ջրից ծոն վերցնեք ու հետո խմեք ու տեսեք ինչքան կարեւոր է։ Ես առաջարկում եմ անպայման վերցրեք, գոնե մի օր երեկոյան աղոթքից հետո կբացեք այդ ծոմը։ Ովքեր որ ինձ լսում են, ես ձեզ առաջարկում եմ ծոն վերցեք, ինչ որ մի նպատակով մի վերցեք, Աստծուն փափագելու նպատակով վերցեք, խնդրում եմ։ Աստված թող լինի ձեր փափագը, միայն ուրիշ փափագները մի կողմ դրեք։ Երեխաս այսպես է հիվանդ է, կարիք ունենք, այս խնդիր ունենք, այն խնդրեմ ունենք, մոռացիր այդ խնդիրները։ Քո փափագը թող լինի Աստված միայն, ինչպես որ Սաղմոս 2-ն է ասում։ Ով Աստված, դու ես իմ Աստված, առավոտանց քեզ եմ ման գալիս, քեզ եմ փնտրում, հոգիս ծարավ է քեզ համար, մարմինս քեզ է ցանկանում, նույնիսկ մարմինս։ Տեսեք, մարմինս հետաքրքիր հարց։ Ինչ կցանկանա։ Մարմինս ինչ կցանկանա, եթե ես գտնվեմ անապատում։ Չոր անապատում, ճաքած հողերով լցված անապատում ինչ կցանկանա իմ մարմինը։ Կցանկանա ջուր։ Դա կլինի իմ առաջին փափագը, ջուր, միակ փափագը ես կասեի։ Բայց տեսեք ինչ է ասում Աստծո ծառան։ Ասում է մարմինս քեզ է ցանկանում ցամաք եւ ծարավ երկրում։ Մարմինս քեզ է ցանկանում ցամաք եւ ծարավ երկրում։ Մարմինս ոչ թե ցանկանում է ջրի ցամաք եւ ծարավ երկրում, այլ մարմինս ցանկանում է Աստծուն։ Ուր որ ջուր չկա։ Շեշտում է ջուր չեղած տեղում այդ անապատային վիճակում այդ ճայթրտած հողերի մոտ մարմինս փափագում է Աստծուն։ Ոչ թե ջրերի, այլ ջրերի աղբյուրի։ Ով է ստեղծել ջուրը։ Աստված։ Միայն Աստված։ Աստված ավելին է, քան ջուրը ֆիզիկական։ Աստված այդ ջրին կյանք տվողը, որ ջուրը ունի կյանք, ջուրը ունի հոսելու հնարավորություն, Աստված է տվել նրան այդ իշխանությունը։ Ջուրը օրհնություն է մեզ համար։ Մենք միշտ օրհնվում ենք, երբ որ ջուր է լինում մեր կյանքում։ Եվ մենք կարծես մեր կյանքից կյանքը, այսպես ասեմ, կյանքից կյանքը վերանում է, մենք շարունակում ենք ապրել, բայց կարծես կյանքը վերացել է մեր կյանքի մեջից, երբ որ ջուր չկա։ Շատերիդ մոտ, երբ որ տանը ջուր չի եղել, դուք խառնվել եք իրար։ Միգուցե կերակուր չի եղել, այդքան չեք խառնվել իրեն, ինչքան որ ջուր չի եղել։ Ջուրը կյանքի համար շատ կարևոր երևույթ է, սիրելիներ։ Այնպես էլ հոգևոր ջուրը շատ կարևոր է հոգևոր կյանքն ապրելու համար։ Սիրելիներ, փափագում եմ ուղակի, փափագում եմ, որ իմ մեջից ընդհանրապես ծարավը առ Աստված երբեք ու երբեք չվերանա։ Միշտ դա լինի իմ մեջ։ Միշտ փափագեմ Տիրոջը։ Նույնիսկ մարմինս ցամաք եւ այդ ծարավուտ երկրում ոչ թե փափագի սովորական ջրի, այլ ջրերի աղբյուրին Տիրոջը։ Ամեն աղբյուրները մեր կյանքում որ բխում են ու փորձում են շեղել, որովհետև կան այդ աշխարհի աղբյուրները, որոնցով որ մենք հագենում ենք ու դադարում ենք ծարավ լինելուց, ամեն այդ աղբյուրները, որ փորձում են շեղել, մենք պետք է փակենք մեր կյանքից այդ աղբյուրի ջրերը։ Փակենք ու հեռացնենք մեր կյանքի մեջից։ Ու գնանք դեպի Աստված, Աստվածը մեր գլխավոր աղբյուրը։ Ինքն է մեր կյանքի աղբյուրը։ Ինքն է մեր կյանքի խոսք աղբյուրը։
Այն ժամանակ ոչ թե աղբյուր, այլ կենթանի ջրերի, գետերի նման կհոսենք ամենուրեք։ Երբ որ ծարավ մարդիկ կհանդիպեն մեր կողքը, ոչ թե մենք կասենք մեկը լինի մեզ ջուր տա, այլ մենք կապահովենք իրենց համար այդ կենթանի ջուրը։ Մենք կլինենք ուրիշի ծարավի պատասխանը։ Միգուցե հիմա դիտում ես քույր կամ եղբայր ու ասում ես ես այդ փափագը չունեմ, մեկը լինի ինձ օրհնի, ջրով։ Այս քարոզը լսելու ժամանակ պարզապես Սուրբ Հոգուն խնդրիր, որ նա քեզ մոտեցնի իրեն ու ծարավի այդ եռանդը գա մեջդ։ Սիրելիս, եկեք եւս մի տեղ կարդանք Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 6-րդ խոսքը ասում է այսպես. երանի նրանց, Աստված ասում է երանի նրանց, որ սոված են եւ ծարավ են արդարության, որ նրանք կկշտանան։ Աստված ասում է երանի սովածներին ու ծարավներին, ես այսօր խոսում եմ ծարավի մասին։ Երանի նրանց, ովքեր ծարավ են արդարության, դա արքայության, Աստծո արքայության մի մասն է, արդարություն։ Սիրելիներ, մենք կարիք ունենք արդարության եւ երանի, որ մենք ծարավ լինենք արդարության։ Որ մենք արդարացած ենք Սուրբ Արյունով Հիսուս Քրիստոսի մնանք այդպես արդար, ու եթե լինենք արդար կլինենք խաղաղ, եթե լինենք խաղաղ կլինենք ուրախ նաև։ Շատ կարևոր է սա։ Հովհաննես ավետարան 7-րդ գլուխ 37-ից 39 համարները ասում են այսպես. Եվ տոնի վերջին մեծ օրում Հիսուսը կանգնած էր, աղաղակեց եւ ասեց. Աղաղակեց Հիսուսը եւ ասեց. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Ինձ հավատացողը Հիսուսը աղաղակելով ասում է, ինձ հավատացողը, չի ասում խոսելով։ Շատ տեղեր կա, որ խոսում է, ասում է աղաղակեց, հետո ասում է շշնջաց, հետո ասում է խոսեց, այստեղ Հիսուսը աղաղակելով է ասում։ Ու ես փորձում եմ աղաղակելով քեզ ասեմ, որ հասնի քո սրտին, որ ասում է այսպես, ով որ ծարավ է, թող ինձ մոտ գա։ Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Ինձ հավատացողը, ինչպես գիրքն է ասում, նրա փորից կենթանի ջրերի գետեր կբխեն, չի ասում աղբյուր, այլ գետեր, որովհետեւ գետերը արդեն աղբյուրների միացությունն է։ Գետը արդեն գոյանում է նրանից, որ աղբյուրներից, այդ ակներից դուրս են գալիս տարբեր վտակներ ու գալիս լցվում են, ու կոչվում է գետ։ Արվակ չէ, գետ։ Այդ արվակներն են գալիս, այդ վտակներն են գալիս ու առաջացնում են խոշոր գետերը, որտեղ կան խոշոր գետեր, կան փոքրիկ գետեր, կան արվակներ, կա ուղակի ծորալ, կա ուղակի կաթիլ, ես գնում եմ ամենափոքրը, բայց գետերը ապահովում են մեծ լճերի կենդանությունը։ Օրինակ մենք հայերս ունենք Սևանալիճ, երբ որ գիտենք, որ Սևանալիճը իր մակարդակը ցածրացել էր, վերածվել էր արդեն ճահիճի, ինչ են անում։ Գետերն են բխեցնում նրա մեջ, որը ճահճացած վիճակը անցնի։ Սիրելիներ, եթե դուք նմանեցնում եք ձեզ այս վիճակի հետ, այդ ճահիճների հետ, դուք կարիք ունեք, որ ծարավանակ եւ խմեք, ու դուրս տակ անպայման, որովհետեւ Տերը ասում է, քեզանից դուրս կգա կենդանի ջրերի աղբյուր։ Եթե դու այն մարդն ես, որ ասում ես, գիտես ինչ, ես կարիք չունեմ, ես պարգև չունեմ խոսելու ավետարանը, ես չեմ կարողանում մարդկանց հետ հաղորդակցվել, խոսել, որովհետև դու չունես այն կենդանի ջրերի աղբյուրը քո ներսում կամ էլ ցամաքեցրել ես, հանգցրել ես այն հոգին, որ քո մեջ է։ Բայց եթե ունենաս, չես կարող պահել ներսդ, որովհետև այս գետերը կրակի գետեր են եւ ասում է կրակը չես կարող ծոցդ պահել ու չայրվել։ Կայրվես, դուրս կտաս, կվառվես։ Մեզ հավատացյալների շատ են բամբասում, ասում են, դուք ամեն թեման, բոլոր թեմաները պատտեցնում եք դեպի Աստված։ Բա ինչ անենք, կրակը մեր ծոցում վառվում է, ուրիշ ինչից խոսանք, դատարկաբանությամբ զբաղվենք։ Մեր Տերը ամենագերակշռող թեման պետք է լինի։ Ու մեր ներսից կենդանի ջրերի աղբյուրը դեպի այդ ծարաված այդ ճահիճները։ Սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրա հավատացողները, որովհետև դեռ Սուրբ Հոգին տրված չէր, որովհետև Հիսուսը դեռ չէր փառավորված։ Եվ մենք սիրելներ, այն հոգին, որ դեռ այստեղ երբ որ խոսում է, չէր եկել։ Մենք հիմա ունենք Սուրբ Հոգին։ Նրա աղբյուրները մեր ներսում են, ու ցավոք սրտի տեսնում ես բոլոր այդ հավատացյալները, որ փակել են այդ աղբյուրի ջրերը, վերածվել են ճահիճի, ասում են մենք օրհնված չենք։ Շատերը ինձ գրում են, շատերը խոսում են, ասում են ես օրհնված չեմ, աղոթեք ինձ համար։
Գիտեք ինչ, այդ մարդիկ, այո, մենք կաղոթենք, բայց Աստվածաշունչը նորից Սաղմոս 2-ն ասում է. Իմ ձայնով եմ աղաղակում դեպի Աստված եւ նա լսում է ինձ ու պատասխանում է։ Բարեխոսության դեմ չեմ, բայց դու ինքդ պետք է ծարավով գնաս սենյակը դուրը փակես ու ասես, աղաղակես, ասես Տեր, պատասխանում եմ այն խոսքիդ, ով ծարավ է, թող ինձ գա։ Ես եմ այս ծարավը։ Ես եմ այս չջրված հողը, որ եկել եմ հենց հիմա, որպեսզի դու ջրես ու ես լինեմ օրհնված, որ ես պտուղ տամ։ Իմ ներսում կան լեցուն սերմեր, լեցուն օրհնություններ կան իմ ներսում։ Միայն թե դու ջուրը տաս ու դրանք աճեն, պտուղ տան, որը 30, որը 60 եւ որը 100 պատիկ։ Միայն թե ծարավ ունենաս։ Հայտնություն 22:16-ից 17-ը հետաքրքիր մի հզոր տեղ։ Ասում է ես Հիսուսս իմ հրեշտակն ուղարկեցի, որ վկայի ձեզ համար այն բաները եկեղեցիների մասին։ Ես եմ Դավիթի արմատը եւ սերունդը եւ առավոտյան պայծառ աստղը։ Եվ հոգին ու հարսն ասում են. եկ, եւ լսողն ասի եկ, եւ դարձյալ ասում է եւ նա որ ծարավ է, կարծես պայման է այստեղ շեշտվում, եւ նա որ ծարավ է, Տերը ծարավների հավաքույթ է սպասում, Տերը ծարավին է կանչում, Տերը ծարավին է հագեցնում, Տերը ծարավին է պատասխանում, Տերը ծարավին է օրհնում։ Ով որ ծարավ է, թող գա, եւ նա որ կամենում է, թող առնի կյանքի ջուրը ձրի։ Մենք այս աշխարհի կեղտոտ ջրերով որ հագեցնում ենք մեր ծարավը, դրա համար պատրաստ ենք միլիոններ վճարենք, որ այդ ջրերը խմենք։ Ես փոխաբերական իմաստով եմ ասում, դու ինքդ գիտես արդեն ինչի մասին է խոսքը, ինչ ոչ կենդանի մեռյալ ջրեր ունես քո կյանքի մեջ, որ նույնիսկ գումարով ես գնել, ամեն ինչ արել ես, որ ձեռք բերես դա։ Իսկ Հիսուսն ասում է կենդանի ջրերը ձրի եմ տալու, բայց մի նախապայմանով, ոչ որ կոչվում է ծարավ։ Եթե ծարավ ես կվազես ստանալու դա ձրի, մեր Տերը չի ծախի։ Ձրի, որը կվերածեմ հետո ասում է կաթի եւ գինի, ուրախության եւ անխարդախ կերակուրի, որ դու միշտ կճաշակես կուրախանաս։ Լսողն ասե եկ, նա որ ծարավ է թող գա եւ նա որ կամենում է թող առնի կյանքի ջրերից ձրի, կյանքի ջուրը ձրի քեզ համար։ Գիտեք կա մի լիճ, հիմա է լիճ, ավելի ճիշտ լճակ ավելի ճիշտ, որ ամբողջ աշխարհում հայտնի է որպես մեռյալ ծով անունով։ Հետաքրքիր որ նրան ծով են ասում, որովհետև երևի ժամանակին կապված է եղել ծովի հետ։ Բայց այն ժամանակ, երբ որ Աստծու պատիժային կրակը, երբ որ թափվեց այդ տարածքի վրա, որ կոչվում էր Սոդոմի ու Գոմորի այդ ճակերտների մեջ օրհնված ու հիմա էլ ուր որ մարդիկ գնում են օրհնությունների հետևից, այդպիսի տեղեր են գնում, որոնք որ Սոդոմ եւ Գոմոր են, մի օր այդ կրակը թափվեց ու այնտեղ ամեն ինչ սևացրեց, ամեն ինչ վառեց, դարձավ այդ տեղերը ծծումբի հանք, ու այդտեղ կոչվում է մեռած ծով, մեռյալ, որովհետեւ կապ չունի ոչ մի բանի հետ։ Գնալով մեռնում է։ Ոչ մի կենդանություն, ոչ բուսական, ոչ կենդանական։ Մի կղզյակ լիճ կարելի ասել, որ մեռնում է, գնալով մեռնում է, մեռած, արդեն դավանանքը կա, մեռյալ լիճ, մեռյալ ծով։ Քրիստոնյաները նման են երբեմն։ Շատ քրիստոնյաներ, որոնց հետ շփվում ես, հաղորդակցում ես, նման են այդ մեռյալ ծովին։ Կենդանություն չկա։ Փորձում ես աղոթքով կենդանության շունչ փչել նրանց մեջ։ Ծարավ չեն։ Հագեցրել են այս աշխարհի ուրիշ ջրերով։ Կան խապված այդպիսի լճեր, որ ասես նրանք ամեն տեսակ ջուր ունեն, կարիք չունեն, նրանք ծարավ չեն, որտեղ ամեն ինչ ունեն կարծես թե, ինչպես որ Աստծո խոսքը, Հիսուսը հայտնության գրքում ասում է, դու կարծում ես դու հարուստ ես, ոչ մի բանի կարիք չունես, դու թշվառ ես, մերկ ես եւ ողորմելի ես։ Հայտնություն 21:6-7 այսպես է ասում. Եվ ինձ ասեց, եղավ, ես եմ ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, ես ձրի կտամ ծարավին, նորից ձրի կտամ ծարավին։ Ինչ
Ինչու Աստված այսպես շեշտում, որովհետև մարդը արդեն ծախվել է այս կյանքում, գիտի ամեն բան ծախու է։ Եվ որ Սիմոնը, որ պարզապես մի կախարդություն, մի հմայություն էր անում գործ կարաքելոցի մեջ, երբ որ տեսավ մարդիկ Սուրբ Հոգի են ստանում, գնաց ասեց գումարը տվեց, ասեց ես էլ եմ ուզում առնեմ։ Եվ Աստված ասեց ես բիզնեսի Աստված չեմ, որ իմ հոգին ծախ ու տամ։ Ես ձրի եմ տալու այն մարդուն, ով որ ծարավ ունի։ Ձրի կտամ ծարավին կյանքի ջրի աղբյուրից, այսինքն ինձանից, Տիրոջից։ Ով որ հաղթի, ամենը կժառանգի։ Եվ ես կլինեմ նրան Աստված, եւ նա կլինի ինձ որդի։ Ես կլինեմ նրան Աստված, եւ նա կլինի ինձ որդի։ Գիտեք, շատ մարդիկ կպարծենան ասելով, որ այսինչ մեծահարուստը, այնինչ համբավի Տեր մարդը, իմ ընկերն է, իմ ծանոթն է եւ այլն եւ այլն։ Բայց մենք քրիստոնյաներս մեր Աստծով ենք պարծենում։ Մեր Աստվածն է մեր Տերը, որովհետև մեր Աստված այստեղ ասում է ես ծարավին կբերեմ, կտամ նրան կյանքի ջրի աղբյուրից եւ ով որ հաղթի, միգուցե այստեղ դնենք ով որ հաղթի այն արգելքը, որ արգելում է, որ ծարավ լինես, հաղթի, այն ժամանակ ամեն ինչ կժառանգես։ Եվ Աստված կլինի քո Աստվածը եւ դու կլինես նրան որդի։ Ես վերջերս խոսում էի հաղթողների մասին ու ծարավների մասին, այսինքն կարող ենք միացնել ովքեր որ հաղթող են, ովքեր են հաղթող ընդհանրապես, ովքեր են հաղթող։ Հաղթող են այն մարդիկ, ովքեր հաղթանակի ծարավ են, ովքեր փորձության ներքո չեն նահանջում եւ չեն ընկնում, չեն սահում ընկնում ու մնում այդ ընկած տեղը։ Ոտքի են կանգնում, ասում են ես դարձյալ նորից նորը պիտի անեմ, ինչպես Տերն էր ասում։ Նորից սլանում են առաջ, նորից ասում են ես ծարավ եմ, նորից հագենում են, նորից իրենց ներսից կենթանի ջրեր են բխում, կենթանի գետեր են բխում ու շատ մարդկանց օրհնություն են դառնում։ Շատ մարդիկ ուզում են օրհնություն, ես օրհնված լինեմ, փնտրում են, ես այստեղից, ես այնտեղից, ուզում եմ օրհնություն, մարդիկ կան, մտածում են, ես եմ օրհնությունը։ Միգուցե կասես դա մի քիչ հպարտ է հնչում, ես եմ օրհնությունը, բայց Աստված ասել է դու ես այս աշխարհի մեջ աղն ու լույսը, դու պիտի լուսավորես խավար տեղը, դու պիտի համ տաս անհամ տեղը, դու ես այդ օրհնությունը։ Եղիսեն աղով համովացրեց ջուրը, Աստծու ծառան աղով, որ մտածում ես ջրի մեջ աղը զվելի կլինի, ծովի ջուր խմած կլինես միամիտ, բայց աղով համովացրեց այդ դառը ջրերը, որոնք որ Իսրայելի ժողովուրդը չէին կարողանում խմեին։ Մենք էլ այս աշխարհի, այս դառը օվկիանոսի մեջ այդ քաղցր դարձնող աղն ենք, զարմանալի, հակասական թվացող այդ լեղիկ դառը ջրերը քաղցրահամ դարձնող աղն ենք, այդ խավար տեղերում լույսն ենք, որ Տերը մեզ դրել է, որ բարձր տեղերում որ լուսավոր ենք, ոչ թե տարել թաքցրել ինչ որ միտեղ, որ մնանք այնտեղ ու մնանք այնտեղ, վերջ, խավարի բաժնեկից ելնենք։ Ես առաջարկում եմ հիմա աղոթք անենք միասին, որ այս աղոթքի ժամանակ պարզապես քո մեջ բուրբուկվի ծարավի փափագը, որ դու ուզես հաղթես այս վիճակը ու դուրս գաս ու լինես օրհնված, վերցնող ջրերից ու ջրեր բխեցնող Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եկ փակենք իրար հետ մեր աչքերը, ասենք Տեր, ծարավ եմ քեզ, իմ հոգին ծարավ է քեզ Տեր Աստված, իմ հոգին փափագում է քեզ իմ Աստված, անջրդի տեղերը, այդ անապատային տեղերը, այդ ճակճկած տեղերը, իմ անձը, իմ մարմինը նույնիսկ, իմ հոգին նույնիսկ փափագում է քեզ ով Աստված, արքաների արքա, Տերերի Տեր, դու ես իմ կյանքի մեջ կյանքի ջրերի աղբյուրը, չկա կյանք առանց կյանքի, ով կյանք Հիսուս, որովհետև դու եկար ասեցիր ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Այս աշխարհի առաջարկած բոլոր ջրերը մենք մերժում ենք, մենք ուզում ենք միայն Սուրբ Հոգու ջրերը, որ բխում են գահից, քո սրտից Տեր, ու գալիս է մեր սրտի մեջ, ու մեր սրտից էլ բխում մեր եղբայրների, քույրերի վրա նրանք նույնպես լինում են օրհնված եւ դառնում են օրհնություն շատերի համար։ Տեր,
Քո արչև ենք բերում այն մարդկանց, ովքեր որ իրենց այդ ճահիճն են զգում, Տեր, թող քո ջրերը հոսեն, պարզապես քո խոսքի ջրերը կենթանի, Տեր, անմահական ջրերը, կենթանություն հաղորդող այդ ջրերը գնան եւ բուժեն ծարավուտ տեղերը։ Տեր Հիսուսի զորավոր անունով։ Տեր Հիսուսի զորավոր անունով։ Եկ խնդրում եմ, ձեռքդ բարձրացրու եւ միասին երկրպագենք ու ասենք, որ ծարավ ենք քեզ Տեր։ Ծարավ ենք քեզ Տեր, չենք կշտանում քեզանից։ Անունը քո մեղր է, անունը քո մեղր է իմ շուրթերին։ Հոգիս ծարավ է, հոգիս ծարավ է, հոգիս ծարավ է քեզ Տեր։ Փառք քեզ Տեր։ Աղոթում եմ իմ եղբայրների ու քույրերի համար, ովքեր որ կորցրել են հոգևոր ծարավի զգացողությունը, ովքեր որ կորցրել են հավատքը, ովքեր որ խապված են, գիտեն թե կորցրել են իրենց զորությունը, բայց դու ես նրանց զորությունը։ Դու խոստացար Հիսուս, որ երբեք չես լքի նրանց։ Ասեցիր, ահա ես ձեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը։ Տերս եւ Աստվածս, օրհնիր ամեն մեկին, ու մեջ որ ծարավ չկար, թող հենց հիմա ծարավ առաջանա։ Քո խոսքի հանդեպ, քո հոգու հանդեպ, քո անձի հանդեպ ով Տեր, թող ինչպես որ քո ծառա Դավիթն էր ասում, իմ անձս փափագում է քեզ։ Իմ անձս փափագում է քեզ, դու իմ առաջին փափակն ես, չկա ավելի մեծ փափակ քան դու իմ Տեր։ Նույնիսկ անկենթան հողի մեջ ես քեզ եմ փափագում ով Տեր։ Անկենթան երկրում, երաշտի երկրում, իմ մարմինն է քեզ փափագում Տեր Աստվածս, որովհետև եթե ես քեզ ունեմ, ով Աստված, աղբյուրների Աստված, աղբյուրներ ստեղծող Աստված, ապա ինչ կանեմ ես աղբյուրների հետ, դու ես իմ աղբյուրը։ Մարդիկ խապված են, չեն ուզում պարզապես Աստծուն, ուզում են Աստծո տվածը, ստեղծվածները թողելով ստեղծողին, ուզում են ստեղծվածները, նյութականը օրհնությունը, անվանելով նյութականը օրհնություն, թողնելով գլխավոր օրհնությունը, որ Տերն է եւ Տերը գլխավոր բանաձևը ասել, եթե դուք ծարավ լինեք արդարության, ապա ամեն բան կտրվի։ Եթե դուք արդարությունը, խաղաղությունը եւ ուրախություն ունենաք մեկ արտահայտությունով Աստծո արքայությունը, խնդրեք, փնտրեք եւ ունենաք, ապա ամեն բան կլինի։ Եթե ծարավ լինեք արքայության հանդեպ, որ արքան լինի արքա քո կյանքի մեջ, ապա արքան ամեն բան կանի ձեր կյանքերում։ Արքան արքա է ձեր կյանքերում, ուրեմն դուք արքայավայել կյանքով պիտի ապրեք, որովհետև ծարավ եք եղել դեպի Աստծո արքայությունը, դեպի նա, դեպի կենթանի վեմը, որից կբխի աղբյուրը։ Ժամանակին Մովսեսը չկարողացավ փառավորել Աստծուն երկրորդ անգամ հարվածելով, այլ ոչ թե ասելով, որովհետև Աստծո խոսքն էր այդ, որ պետք է բխեր Մովսեսի բերանից եւ վեմից էլ բխեցներ Աստծո կենթանի ջուրը, որ Հիսուսը փառավորվեր, որովհետև Հիսուսն է Աստծո խոսքը, բայց չկարողացավ Աստծո ծառան եւ պատժվեց։ Շատերը հիմա թողած հավատքը, թողած Տիրոջ հնազանդությունը, որ Տերը ասում է խոսիր, նրանք ուզում են հարվածեն եւ չունեն այն օրհնությունները, որ Տերը նույնիսկ խոստացել է, որովհետեւ խոստման պայմանը մեկն է՝ ծարավ եղիր եւ խոսիր վեմին, որ ջուրը տա, խոսիր վեմին, որ ծարավը թակենա։ Միակ աղբյուրն ես մեր կյանքի մեջ Տեր, միակ աղբյուրն ես Հիսուս։ Ես հավատում եմ Տեր, քո սուրբ ու թանկագին օծված անունով, օծված փրկիչ անունով, Հիսուս Քրիստոսի անունով, որ այն լսողը, որ կասի քո հոգու հետ միասին եկ ու կպատասխանի այն կանչին, որ կոչվում է, ով որ ծարավ է թող ինձ գա եւ ես նրան կտամ կյանքի ջրերի աղբյուրից ծրի կառնի, ու նա կլինի հենց ծարավուտ հողը, որ միշտ կհագենա ու կվերածվի կենթանի լճերի, աղբյուրի, գետերի ու նրանից կենթանի ջրերի աղբյուրներ կբխեն։ Ոչ թե մենակ կարիք կունենա, այլ նաև իրենից էլ կարիք կունենա ստանան։ Մենք ուզում ենք միշտ այդ կարիքը պահենք, միշտ կախյալ լինենք քեզանից, ով կենթանի ջրերի աղբյուր Աստվածս։ Աղբյուրների աղբյուր, տերերի Տեր, թագավորած թագավոր, Աստվածների Աստված ու փրկիչ մեր Հայր, Որդի
Եվ Սուրբ Հոգի հավիտյանս հավիտենից ամեն Եթե դու այն մարդն ես, որ փափագ առաջացավ մեջդ, դու տեսար ինչ-որ ճշմարտություն է այստեղից հռչակվում, հետեսար այս աղոթքը, եթե դու չես արել ընդհանրապես, սա կոչվում է փրկության աղոթք, Տերը Հիսուսը խաչվել է մեզ համար 2000 տարի առաջ ու առաջարկում է իր փրկությունը, որպեսզի նրանով մենք փրկվենք, եթե քո կյանքը այսպես բացասական իրավիճակը Տեր իր խաչով վերևից ներքև իջավ եւ քո իրավիճակը դարձեց դրական ու առաջի դրականը նա է, որ երբ որ դու այս մարմնից դուրս գաս, դու գնաս նրա մոտ եւ ոչ թե դժոխք, որովհետեւ դժոխքը դրախտը իրական են։ Դժոխքը եւ դրախտը իրական են։ Դա նման է այս կյանքի ազատության եւ բանտին։ Ովքեր որ հանցանք են գործել բանտի են արժանի, ովքեր որ հանցանք չեն գործել արտար են, նրանք ազատության մեջ են։ Եղիր ազատ այսօր հոգևոր բանտից, որ կոչվում է դժոխք։ Առաջարկում եմ այս աղոթքը, որ քո անունը կյանքի գրքի մեջ մնա, գրվի ու հետո էլ դու բարձրանաս ու քո անունը այնտեղ ընթերցվի ու դու տեսնես, որ քո անունը այնտեղ կա ու դու հավիտենությունդ վայելես Տեր Հիսուսի հետ միասին։ Փակիր աչքերդ ու արա այս աղոթքը կրկնիր իմ հետևից, որտեղ ես էլ կրկնում եմ Աստվածաշնչյան խոսքեր, ասա ինձ հետ. Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով ես գալիս եմ քո մոտ։ Խնդրում եմ ներիր ինձ, մաքրիր ու սրբիր, լցրու ինձ քո հոգով, մկրտիր ինձ, եւ Տեր ես հավատում եմ, որ 2000 տարի առաջ դու եկար այս աշխարհ, խաչվեցիր ինձ համար, մաքրեցիր իմ մեղքերը, եւ ես այսօր դավանում եմ քեզ Հիսուս, որ դու իմ Աստվածն ես, որ դու իմ փրկիչն ես եւ իմ Տերն ես։ Սրտումս հավատում եմ, բերանովս էլ դավանում եմ քեզ, որպես իմ Տեր ու փրկիչ, եւ ես հիմա փրկված եմ եւ ես խնդրում եմ ինձ հաստատիր հոգեվոր ընտանիքումս, որ կոչվում է եկեղեցի, եւ ես կլնեմ օրհնված, որովհետեւ ես կունենամ կենդանի ջրերի աղբյուրը, որ միշտ հոսում է քո եկեղեցու մեջ, քո ծառաների բերանով, Տեր Հիսուս Քրիստոսի փառահեղ անունով։ Ամեն։ Սիրելիս, դու հիմա փրկված ես, քո անունը կյանքի գրքի մեջ է, ես աղաչում եմ Տիրոջ, որ դա չջնջվի, որ դու լինես օրհնված միշտ այս կյանքում եւ այս կյանքից հետո, որովհետեւ այս կյանքի վերջը ընդամենը մի հզոր կյանքի սկիզբ է կամ մի վատ սարսափելի կյանքի սկիզբ է։ Ես առաջարկում եմ առաջինը, հզոր օրհնված կյանքը, հավիտենությունը մեր Տեր Հիսուսի հետ միասին։ Եղիր օրհնված։ Ես հավատում եմ, որ մի օր մենք մեր աչքերով, ֆիզիկական աչքերով կտեսնենք իրար, կողջունենք ու կասենք, հենց այն օրը, որ մենք աղոթում ենք միասին, մենք փրկվել ենք ու մենք հիմա հավատքի մեջ ենք, մենք եկեղեցություն ենք եւ մենք օրհնված ենք։ Փառք Հիսուսին։